Հիմա ուզում եք ես ձեզ մի հեքիաթ պատմեմ։ Այո։ Չեք հոգնել հեքիաթից։ Սիրում ենք, չէ, հեքիաթներ բոլորս։ Այո։ Բայց ես էլ եմ շատ սիրում։ Այ հիմա ես մի հեքիաթ պետք է կարդամ, որը ես էլ չգիտեմ, հիմա ձեզ հետ միասին այս հեքիաթը կլսենք, հա, տեսնենք ով է գրել այս հեքիաթը, ով է Հովանես Թումանյանը, եւ հեքիաթը կոչվում է Ծիտը։ Ծիտը գիտեք, չէ, թռչնակը, փոքրիկ ծիտիկը, տեսեք ինչքան ծիտիկներ են, չէ, թռչում էստեղ։ Հիմա ես այդ ծիտիկի մասին կկարդամ, ուրեմն լինում է, չի լինում մի ծիտ։ Մի անգամ այս ծտի ոտը փուշ է մտնում։ Գիտեք, չէ, փուշը ինչա։ Այն որ փուշը մտնում է ցավում, փուշ է մտնում։ Դես է թրջում, դեն է թրջում, տեսնում եմ մի պառավ փետ է ման գալի, թոնիրը վարի, որ հաց թխի։ Իսկ թոնիրի համար ինչ է պետք։ Փայտ է պետք, չէ։ Դե ծիտն էլ երևի կարծում է ինքը այդ տատիկին կոգնի, չէ։ Ասում է. Նանի ջան, նանի, ոտիս փուշը հանի, թոնիրը տվարի, ես էլ գնամ քուչուջ անեմ, գլուխս պահեմ։ Այսինքն տատիկը որ փուշը հանի, ծիտիկի ոտքը կարողջանա, համ էլ թոնիրը կվարի, չէ։ Չէ, այո։ Էստեղ եք լսում։ Պառավը փուշը հանում է, թոնիրը վառում։ Լսեցիք, հա։ Փուշը որ հանում է, թոնիրն է վառում, ծիտը գնում է գալիս, ետ է գալիս, թե ին փուշը ետ տուր ինձ։ Տատ լս, բալիկի անունը ի՞նչա, բալիկի անունը ի՞նչա։ Ալլա։ Ալլա ջան, դե լսում ես, որ ծիտիկը ուզում է իր փուշը հանի, որ տատիկը թոնիրը վառի, չէ։ Հիմա տեսնենք, տատիկը թոնիրը վառեց, բայց ծիտիկը գնաց, վերադարձավ, ասեց, ծիտը գնում է ետ գալիս, թե ին փուշը ետ տուր ինձ, ասում է տատիկին։ Պառավն էլ ասում է, փուշը թոնիրն եմ գցել։ Ծիտը կանգնում է, թե ին փուշը տուր, թե չէ դես թրջեմ, դեն թրջեմ, լոշիկըդ առնեմ, դուրս թրջեմ։ Իսկ լոշիկը գիտեք ինչ է։ Բրավո, եկեք զափարենք։ Ապրես։ Այսինքն, եթե ծիտիկը այդ իր փուշը տատիկը չվերադարձնի, ծիտիկը ուզում է տատիկից մեկ լավաշ տանի, չէ՞։ Լավ բան է անում։ Ոչ, լավ բան չի անում ծիտիկը, բայց դե ինչ արած, հեքիաթում այսպես է գրված ու կարդում ենք։ Պառավը մի լոշ է տալիս, ծիտը լոշն առնում է թրջում, գնում է տեսնում մի հովիվ անհաց կաթ է ուտում։ Անհաց կաթ է ուտում, ինչ է նշանակում, կաթը ուտում է առանց հաց, չէ։ Եվ այդ հովիվին ծիտիկը ասում է. Հովիվ ախպեր, կաթն ինչու ես առանց հաց ուտում, անհաց ես ուտում, այ լոշը առ, կատնի մեջ բրդի, կեր, ես էլ գնամ քուջուջ անեմ, գլուխս պահեմ։ Շատ։ Այդ գնամ, այսենք ասենց ման գամ, թրջեմ, պտտվեմ, գամ գլուխս պահեմ, առանց լավաշ լինի էլի, հա, երևի։ Գնում է, ետ է գալիս, նույն հովիվին ասմա, լոշս ետ տուր։ Ինչ ծիտի կա, չէ։ Փոխանակ տահացը ուտի, կաթը ուտի, ասում է, լոշս ետ տուր։ Հովիվն էլ ասում է, բայց կերել եմ ես, կեր այդ լոշը։ Չէ, ասում է ծիտը, իմ լոշը տուր, թե չէ դես կթրջեմ, դեն թրջեմ, գառնիկըդ առնեմ, դուս թրջեմ։ Այսինքն ասում է, եթե դու իմ լավաշը չտաս, ես քո գառնուկին կվերցնեմ ու կփախնեմ։ Շատ վատ ծիտի կա, չէ։ Այո։ Դե եկեք չտխրենք ոչինչ, տեսնենք ինչպես է ավարտվում։ Ահա, կերա, հովիվը ճարահատած մի գար է տալիս, ծիտն էլ առնում է թրջում, գնում է տեսնում է մի տեղ հարսանիք են անում, մսացու չունեն, որ մորթեն, ասում է, ինչ եք մոլորել, այ իմ գարն առեք, մորթեք, քեֆ արեք, ես էլ գնամ քուջուջ անեմ, գլուխս պահեմ։ Շատ, շատ խելացի ծիտը, ուրեմն գնում է, ետ գալի, թե իմ գառը տվեք, ասում են, բայց մենք մորթել ենք, կերել ենք, որտեղից տանք։ Բայց իրոք, իրենք մորթել, կերել են, հարսանիք են, որտեղից պետք է գառը վերադարձնեն, չեն կարող, չէ։ Հովիվից, գնա հովիվից վերցնի, բայց էլ արդեն լոշ չունի, որ հովիվին տա։ Բա, հիմա տեսնենք ինչ է անում ծիտը, որ ասում են, կերել ենք։ Սա կանգնում է, թե չէ, իմ գառը տալիս եք, տվեք,
թե չէ դես կթրջեմ, դեն կթրջեմ, հարսին կառնեմ, դուրս կթրջեմ։ Վայ, հիմա էլ ուզում եմ հարսին առնի, դուրս թրջի։ Շատ տրամադրությունը սնգավ այս ծիտիկի պատճառով, ու հարսին առնում է ու թրջում, գնում է, գնում, գնում է, տեսնում մի աշուղ, մի ճամփով գնում է, ասում է. Աշուղ ախպեր, արես հարսին, պահի քեզ մոտ, ես էլ գնամ քուջուջ անեմ, գլուխս պահեմ։ Գնում է, ետ գալիս, աշուղի առաջը կտրում, թե իմ հարսը ինձ տուր, ետ տուր, հիմա էլ հարսին է ուզում։ Աշուղն ասում է, հարսը գնաց իրենց տուն, իմ հարսը տուր, թե չէ դես կթրջեմ, դեն թրջեմ, սազիկդ առնեմ, դուս թրջեմ։ Աշուղը սազը տալիս է իրեն, սազն առնում է, ուսը գցում, թրջում, մի տեղ նստում է, սկսում է ածել ու ճտվտալով երգել։ Պատկերացրու եք ծիտիկը ոնց պետք է երգի, ճտվտալով, չէ՞, ծիվ, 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 չէ՞, այդպես է ճտվտալը։ Ու ինչ երգ է երգում, ծնգլը մնգլը փուշիկ տվի լոշիկ արա, լոշիկ տվի գառնիկ արա, գառնիկ տվի հարսիկ արա, հարսիկ տվի սազիկ արա, սազիկ նարա աշուղ դարա, ծնգլը մնգլ ծիվ ծիվ։ Կարող ենք ասել։ Այո։ Եկեք միասին ենք ասում հիմա։ 3 4 ծնգլը մնգլ փուշիկ տվի լոշիկ արա, լոշիկ տվի գառնիկ արա, գառնիկ տվի հարսիկ արա, հարսիկ տվի սազիկ արա, սազիկ արա աշուղ դարա, ծնգլը մնգլը ծիվ ծիվ։ Բոլորը սափարում ենք միասին, ապրեն իմ բալիկները։ Մին էլ հանկարծ սազը վեր ընկավ, ջարդվեց, ծիտը թռավ գնաց, հեքիաթն էլ վերջացավ։ Այսինքն ի՞նչ է ուզում ասել այս հեքիաթով, որ եթե դու չես ուզում լավ գործեր անես, չէ, եթե դու սխալ գործեր ես անում, ուրեմն ամեն ինչը կկոտրվի։ Այդ իսկ պատճառով մենք ի՞նչ պետք է անենք, միայն բարի գործեր պետք է անենք, չէ՞։ Դե ուրեմն բոլորս միասին ասում ենք, եկեք այսպես մենք ավարտենք։ Ծնգլը մնգլը ծիվ ծիվ, 3 ու 4 ծնգլը մնգլը ծիվ ծիվ, դես տեսյուն, ապրեք, ապրեք, որ դուք այսպիսի լավն եք։